Geçen geç yanar çok ver. Kostum ne var ne işte bir. O işten o. Բարեկամներ, բարի լույս, Վարդանանց ասպետներ և դուստրեր կազմակերպության հրավերով վերջերս Մոնրեալից Վաշինգտոն էր ժամանել հայազգի սիրված երգիչ Մարտին Յորգանսը, ով ելույթ ունեցավ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում կազմակերպված միջոցառման ընթացքում։ Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում Յորգանսը անդրադարձել է Հայաստանի օր ներքի փոփոխությանը 90-ականներին Հայաստանի երաժշտական ասպարեզից առժամանակ բացակայելու պատճառներին և այլ թեմաների։ J'ai quitté une amie. Je vois encore ses yeux. Ses yeux mouillés de pluie. De la pluie, de la vie. Je suis Mikani Orovedere, Montréalien. Orovedere, Vima, Mikich Français, Mikich Montréal, Gabriel. Եվ շատ երջանի եմ ոս, որովհետև հիանալի մի քաղաքի մեջ եմ, Washington, Ամերիկայի մայրաքաղաքը, շատ-շատ գեղեցիկ երգիր մնե, քաղաք մնե, եւ այս գիշեր երգեմ Knights of Daughter Mutian, եւ Սկանդիերի ժողովուրդ մը գա ներսը, բոլորը տարբեր երգիրներն է գազեն, տարբեր քաղաքներն է գազեն։ Երջանի երգիչ մնեմ, որովհետև շատ կսիրեմ իմ երաժշտ գործը, որ 50 տարի է, որ գնեմ, եւ առաջին օրվա վես երգեմ, եւ շատ ուրախ եմ, որ Աստված ինձի արդոներ է, որ մինչեւ այսօր երգեմ։ Սունուտը TV-ն առաջին անգամ եկա եկար շարժեն հետո, ամենեն լավակույն սկանչերի համերգները համալիրի մեջ եղավ, Երվանդ Երզիկյանի խումբի հետ, որ 40 կինոց նվակա խումբ էր, մեկ ամիս ամեն օր համերգներով, և այդ համերգներին հետո վերադարձա Ֆրանսիա, հաջորդ տարի նորեն ապրիլ ամսում մեջ եկա, դարձյալ 2025 համերգ ապրիլ ամսման, և քանի մի տարի հետո համալիրի դնորենությունը փոխվեց և մի մարդ մի եկավ, որ քիները բարձրացուց դոմսերու քիները և ինչ, այսինքն մի ճիշտ է, որ մի 8 տարի չեմ եկած Հայաստան այդ միջոցներում, ինչու որովհետև նեղվեցա, որ վերակիրներու մեջ տեսա, որ քրեր էին, որ Մարտին Յորգանսը շատ տրամ ուզեց, ադոր համար չեկավ։ Ես Հայաստանեն երբեք տրամ չեմ ուզած, ամեն համերգներս ես ինքս եկած եմ, ես ինքս ստացած եմ, ամեն ինչ ինքս սրած եմ։ Հատոր համար ատկեն եղվեցա, մի քանի դարի չեկա։ Հետո ասի, որ փոքրիկները ինչ հանցանք ունին ասի, և դարձավ սկսակալ, մինչև այսօր 142 համերգ եղած է Հայաստանի մեջ, թե Երևանի մեջ և թե մարզերում, բոլոր Հայաստանը դերեմ, շատ սիրած եմ, ժողովուրդն ինձի սիրած է, ես այրենց սիրած եմ։ Մանավան փոքրիկներու համար շատ ուրախ եմ, որտեվ իրենց համար 30 հատ երգ հնարած եմ, գիտեք այդ երգերը, Ջգույնիկը և այլն և այլն։ Պերմինչեի Մայա Գաշխադիմ իրենց համար նոր երգեր հնարել։ Վերջին երգս եղած է փոքրիկներու Աբական անունով երգմը, որ Հայաստան երկած եմ իհարկե, վերջին անգամ, երբ որ Հայաստան կացի անցյալ տարի հունիսին երկեցի թե Հյուսիսային Բողոդայի վրա բացօթյա, որ Երևանի քաղաքապետարանը օրգանայզորած էր, և երկեցի Էջմիածնի մեջ, հիմնի փոփոխություն հետ կապված ես կարծիք չեմ գնարդալ, բայց ես այդ հիմնը բահելու շատ համամիտ եմ, այդ հիմնը պետք է բահվի, որտեղ լավ է, բարերը շատ լավ են, երաժշտությունը շատ լավ է, այդ երգը մեր բոլորին երգն է, բոլոր պարտիներուն, բոլոր ժողովուրդին, թե Հայաստանի, թե Սփյուռքի, փոխվելու հարց չկա, ինչու փոխենք։ Գրնա Ալլա Բորարմ Խաչատրյանի
հրազը շատ ավելի լավ լա, բայց պետք չի գա, այսինքն ես գոհ եմ մեր հայրենիք երկեմ, և ամեն մի այս հրավիլի երկեմ, այս գիշեր, ժողովուրդը պետք է այդ երկը պետք է լավ սովորի, և ամեն մարդ կոց գիտնա, և բոլորը միասին, բոլոր երկիշներն ալ համերգներում էշտող երկեն, և ժողովուրդը որպեսի ոտի գնա, բայց մեկ բանի մը մի քիչ շատ համամիտ չեմ, սխալ մի ասկնակ, ոչ մեկը սխալ չի ասկնա, ռևոլյուշներ երկերի համամիտ շատ չեմ, ես կուզեմ հայրենասիրական սերով գաբաց երկերը, ժողովրդին արդում բահող երկերը, բայց ոչ պոլիտիկլ ադելու պարերով երկերը, ադոնք չեմ սիրել, այսինքն մեր ժողովուրդը մանավան փոքրիկները պետք չէ մեծնան իրենց մեջը վրեժով, այսինքն ուզեմ ասել, ոչ վրեժով, խելացիորեն և որպեսի առանց վրեժի, առանց վախնալու, առանց հայոյանքներու, առանց մեծ խոսքերու, մեր ժողովուրդը պետք է փարի ժողովուրդ մը գնա, և ժամանակը ամեն ինչ պիտի գարկացե։ Երջանիկ եմ, որ հայ եմ, երջանիկ եմ, որ ժողովուրդիս օգտակար ըլլալու աշխատիմ, և ժողովուրդես ալ իրենք ա ինձի շատ պաներ գուդան, շատ պաներ գսորվիմ իրենց մեն, և ասան գոլ գշարնակեմ միջև այն որը որ աստված ես է ստոպ։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, եղեք երջանիկ ու հաջողակ, եթերում էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Երջանկության արձոքները, սերովը դու